Կալեցնանք գեներալ Օգանովսկին հրաժարական տվեց եւ հեռացավ հաց առայությունից։ Ինչպիսի սպայերն է եւ ինչ կորուստ ունեցավ բանակը ձեզ։ Բայց չի կարծում բանակը կորուստ ունեցավ։ Փորձառու սպայեր հրաժարական տվեց։ Դե հիմա հրաժարական տվեց, բանակը կայուն կա, առաջաշարժում։ Ես մի շաբաթ առաջ եղել եմ, աշխատել եմ մի հատ զորամասում։ Եվ տեսել եմ, որ ոչ մի ասեք ազդեցություն չկա, առաջ ուծում շարժում են, տեսել շարժում են։ Եվ բանակը կայուն, քանի որ ինչ է, ուզում եք ասել, որ Օհանյան եւ մենք աշխատել ենք պրոստոնեց բանակը կայունացավ։ Հիմնադրել ենք բանակը այս երկրապահների հետ միասին և սպաների հետ միասին, հայ ժողովրդի հետ միասին, հայ ազգի հետ միասին, և ունենք կայուն բանակ։ Իհարկե ցավալի է, որ հրաժարական տվել, բայց դա չի նշանակում մի հոգու հրաժարականով բանակը ծրվել։ Ասում են գեներալ Վարդան Բալայանը նույնպես հեռանալու է։ Վարդան Բալայանի ես լավ եմ ճանաչում, 93 թվականից։ Ես ոչ մի վատ բան չեմ ասի, միասին ծառայել ենք, միասին բանակը կստեղծել, ես չգիտեմ, ես ինքս ծառայել եմ հարենիք, այլ ոչ թե, և չեմ զբաղվել, ով հետաքրեմ, ով ինչով է զբաղվել, բայց տեսել եմ, մարդիկ ծառայում են, թե հիմա ինչ է պատահել, ինչով, կարող է, ինչով, նու ճիշտ բան, չի արտահայտվել կամ արտահայտվելը, չեն հասկացել, մեկը մյուսի նեղանում է, դա ինձ չի հետաքրքրում, ես ծառայել եմ, ծառայելու եմ, միջով վերջով, ոչ ես երկրապահների նիստը, խորհրդի նիստը այդել, երկրապահների նիստը, տեսեք, ինչ քանի անգամ են ասել հրաժարվի, երկրապահի, չեմ հրաժարվի, ես ու բան չէ, որ մի օր համի չես կողմը, մի օր ես կողմը, ասել, էլ է հրամանտարները, ասել։ Ընդհանուր առմամբ փոփոխություններին ինչպես եք վերաբերվում, հավանություն տալիս եք, թե ոչ, վարչության կազմը կրճատելու մասիններ են մտնում դուրս գալիս, սա նորմալ պրոցես է։ Դա կյանքում ինչ-որ անում է, արվում է ճիշտ, իհարկե, նոր վարչությունը պետք է գործող վարչություն։ Եվ ստեղ իսկապես չի կարելի այդքան մարդկանց ընդգրկել։ Ընդգրկել կարևոր մարդկանց, այն մարդիկ, որը իսկապես գիտեն այդ գործընթացը, գիտեն երկրապահի հիմնադիրներից է, երկրապահի ճանաչում են, ասեք երեք պատերազմի դաշտում իրանց հետ եղել են, միասին, ոնց ասած, և ես ինչ ասեմ, որ կարող է ինձ, ես իրաց հետ չեմ եղել, ասենք միասին, և բոմբի տակ եք եղել, պարաշուտով բոմբր եք ցել եմ ոչ չացել, և ամենք տեղից կրակում են առավոտեցին ջերիկունը, բոլոր հրանոտներով, տանկերով, չեմ ասում, է ավտոմատը բանը, չեմ ասում, իրաց հետ գնացել եմ ես, ոնց ասած, հարձակման զենք չունենալով, ինձ ոչ զենք չկա, ինսեր կտվի, հոկտեմբերի սկզբի, գնացել եմ 7-8 կիլոմետր գնացել, ոչ ես ճյուղի ուղղությամ հոկտեմբերյանի կամավրակա, այ ֆիդայինների, երկրապահի հետ գնացել եմ իրաց հետ առաջ, բայց անտես եմ մահը, եվ այլ, չեմ էլ մտածել, բայց գնացել, այդ մարդիկ ինչ է, որ ինձ հարգում են, ես իրենց ինչ եմ, կարող եմ մեկը կյանքում է սխալ բան արել։ Համաձայն եք եմ որակման հետ, որ ամսի 7-ի հացընդի համարում արել լինելու երկրապահի։ Իսկապես գաղափարը ճիշտ է, վերածումը դու ի՞նչ իմաստով, երկրապահներ կա, որ տարբեր բաներով, հայկական բնորոշ հատկանիշներ մերկուր, մեկը մյուսից խորովելու, մեկը չի շարտած, մեկը մյուսի վրա, բայց դա չի նշանակում,
որ սա իմենա, որ այդ երկապահները, որոնք սկզբի 90-ական թվականներին վերցրել են, նոր փայտ են վերցրել, հրացան են վերցրել, թե ինքնաշեն ինչ որ գործիք են վերցրել և մեր սամաններն են պահպանել, հայ ժողովրդի պատվին են բարձր պահել, իհարկե իրանք պիտի այդ կարոցի չգնան, այսինքն կարոցը պիտի մաքրի և ոչ մեկի ազդեցությունը դրա վրա չպիտի լինի և ապրիլյան պատերազմը ինչը ցույց չի տվել, որ երկրապահները, ես 42 սուտկա այս տարիքով 75 տարեկան մարդ եղել եմ երկրում, ինչը թեկուզ Սիրյան Օհանյանն ինձ հրաման գրել, թույլատրել, բայց իմ ցանկությունս է, գնացել եմ և իրան հետ, ոնց իրանց հետ, մեր մոտով անցել են 5000-ից ավելի երկրապահներ, երասեր ու երկրապահ, և այդ երասերը դու պիտի պահպանել, քանի որ կրվեն աշուն և եղել, մենք չէ գնացել ենք, ով գիտեր, թե մենք ինչ չէ գնացել, ով գիտեր, թե դեղից կենթանի վերադառնալու, որ մի թափից ոնց ասան, մի պայթունից, որ ութատ սիսանցի ֆիդայի տեղեր երկապահները, որ զոհվել են, դա ինձ հետ կրվել են երուսներ կտվի, Զանգեզուրում, Լաչինում և այլը, ինչ է, ես դրանց խորանամ, կամ ասեմ, իրենց ջնջեն մեր հիշողություն, ես ենց որ եղել եմ դուպրացականների հետ, եղել եմ երաբույութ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 յու և հիմա էլ գնում ենք վարճապետի հետ և այլ մենք չեն կարապորանակել են և այդ համագումար նայ է, որ մեր պիտի բոլորդը չբաժանը, մեր հակարապորդը նայ է, որ մենք բաժանը խմերի, Պարոն գեներալ, Սիրյան Օհանյանի փաստաբանը նշում էր, որ իր պաշտպանյալի իրավունքները խախտվում են, Սիրյան Օհանյանի փաստաբանը նշում էր, որ… Ես այդ հարցերը, ես փաստաբան չեմ, ես Սիրյան Օհանյանի արածը… Հորավիք չեք լինում ձեր մարտական ընկերությունը… Մա մարտական իմ ընկերը սա, իմ հրամանատարը սա եղել, ես իրեն հարգում, սիրում եմ ինչում… Պաստաբան նշում էր, որ բայց Սիրյան Օհանյանը թող էտ միուսները մտացին, ինչ կանա արել ես ազգի համար, ինչ կանա արել, կարող է մի որություն բանում սխալվել, կարող է, բայց չի պատահում տեց։ Են խոսում է տա զոհերի մասին, դա։ Եվ բոյում, ինքը միշել, բոյում եղելա, ինքը միշել, մարդնչելա, ազգի համար ամտացել, մանակի համար ամտացել, կարող ասխալները թուլտուել այդ ժամանակները, այդ ես չգետել, բայց որպես հրամանտար, իրեն հարգել եմ, սիրել եմ, միջորս է, հարգում սիրում եմ, սյո